մարդու անուն տան, որ չի հայհոյում եւ խոսում է ահավասիկ քանզի վասնզիով, բայց ձերքերը արյունոտ են։ Ես ուզում եմ տվյալներ իմ գործընկերներից, Թևանյան, Անդրանիկի ավականու անդամներից ուզում եմ 1.5 ամիս է անցել։ Ես ուզում եմ տեսնեմ հաշվետվությունը, իրենք կարող են ինձ ներկայացնել։ Ես ներկայացնում եմ։ Ինչու ոչ մի լրագրող, ոչ մի հասարակական գործիչ, ոչ մի քաղաքացի չի ասում հանրապետություն կուսակցություն ջան։ Բայց ես քեզ տվել եի որպես ընդդիմադիր կուսակցության իմ վստահությունը։ Բայց ես չեմ գնացել այնտեղ Տիգրան Ավինյանի սիրուն աչքերի համար։ Բոլորովին աշխատանք եմ պահանջում։ Ես ձեզ անկեղծ եմ ասում, մեզ այսպես գրկաբաց չէին սպասում, էլի ամեն դեպքում հա բարդացնում են մեր աշխատանքը։ Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք Երևանի ավականո հանրային ձայն խմբակցության անդամ Նանա Սարգսյանին, շնորհակալություն Տիգին Սարգսյան հրավերն ընդունելու համար, թեպետ այս տաղավարում դուք հյուր չեք, բայց կարգավիճակն է այլ, հա, այս անգամ ոչ թե հարցազրույցը դուք եք վարում, այլ ես։ Տիգին Սարգսյան, փաստորեն լրագրողից ավականի այս անցումը հեշտ էր, թե ոչ, և ինչ տվեց ձեզ։ Շնորհակալ եմ ձեզ այսօր հյուր ընդունելու համար, ինձ այո հարազատ տաղավարի եւ սիրով եմ եկել, թե այն ինչ տվեց ինձ, բավականին բան վերցրեց ինձանից։ Տեսեք, երբ ես որպես լրագրող ունեմ այս ժամանակ լուսաբանելու, գնալու դեպքի վար եւ այլն, ես այժմ անգամ մի մասնագիտական աշխատանք չեմ հասցնում անել, որովհետեւ իրականում քաղաքային խնդիրները այնքան շատ են և այնքան տարածված ամբողջ Երևանում եք, որ չեմ հասցնում, պարզապես օրը ավարտվում է, և ես հետո երբ նայում եմ իմ տետրը, ես հասկանում եմ, որ բավականին հարցեր դեռ չեմ հասցրել, գոնե անդրադառնալ, գոնե մոտենալ, խնդիրը իմանալ, ծանոթանալ։ Եթե դուք տեսնեք իրականում, թե ինչ է կատարվում իմ հեռախոսներ, իմ սոցցանցերում, ինչ է կատարվում, թե ինչքան մարդիկ են դիմում, տպավորություն է, գիտեք, որ 30 տարի եւ շարունակ ոչ մի աշխատանք չի կատարվել։ Ոչ մի աշխատանք չի կատարվել եւ այժմ հանրային ձայն ֆրակցիան եկել է եւ կատարում է մի ամբողջ տարիների եւ ամբողջ քաղաքապետարանի աշխատանք, այսինքն ինչ տվեց ինձ, չտվեց ինձանից, վերցրեց իմ ժամանակը, ազատությունը, շփում ընկերների հետ, որ ես պիտի կարողանայի ունենալ, հավատացնում եմ ձեզ, որ անգամ շաբաթ կիրակի մենք չենք ունենում։ Մեր ֆրակցիայում 5 հոգի ավականի է, այսինքն 5 հոգի ենք եւ այդ 5 հոգով փորձում ենք կարողանալ հասցնել քաղաքացու Երևանցու ահազանգին անմիջապես արձագանքել, եւ հավատացնում եմ ձեզ, որ դա մեզ մոտ շատ լավ է ստացվում։ Եվ վերցրեց ինձանից շատ կարևոր բաներ, որը մարդկային հարաբերություններն էր, որոնց անդրադառնալ ինձ համար բավականին ցավոտ է, այսինքն շատ մարդիկ չընդունեցին իմ այս որոշումը, չկանգնեցին կողքիս, ինչպես ես ժամանակին կանգնել եմ իրենց կողքին իրենց որոշումների համար, անկախ նրանից ես կողմ եմ եղել այդ կուսակցությանը, ես կողմ եմ եղել այդ որոշմանը, բայց հաշվի առնելով, որ տվյալ անձը իմ ընկերն է, ես եղել եմ իր կողքին, ցավոք ինձ թողեցին մենակ, բայց սա էլ իր հերթին ինչ-որ մի դաս է, որը ես անցա։ Ընդունեք, որ ամեն դեպքում բավական դժվար էր, հա, կալելը, որ կունենա ինչ-որ մի կին նման համարձակություն հանրային ձայն կուսակցությունում վերցնել նման պատասխանատվություն, հաշվի առնելով Վարդան Ղուկասյանի, այսպես ասած, խարիզմատիկ դերակատարությունը, Արտակ Գալստյանի այդ պատմությունը, ինչ կասեք այս մասին։ Տեսեք, ես պատասխանեմ ձեզ, մեր ֆրակցիայում մենք 3 կին ենք, Անուշը, Անին եւ ես։ Եվ 3-ս էլ նվիրյալ աշխատողներ ենք։ Եվ մեզ համար կարևորը մենք եկել ենք ոչ թե պարզապես ավականու անուն կրելու համար, այլ մենք եկել ենք աշխատելու համար մեր ընտրողի, ինչու ոչ նաեւ չընտրողի համար, մեր քաղաքի համար։ Ինչ վերաբերում է Վարդան Ղուկասյանին, շնորհակալ եմ ձեր հարցի համար, եւս մեկ անգամ մեր տհավարի ցնջեցնեմ այս պատասխանը, որ Վարդան Ղուկասյանը այո հայհոյում է, որը ես անձամբ չեմ կիսում, չեմ ընդունում այդ հայհոյանքը եւ բազմիցս խոսել եմ այս մասին, բայց նաեւ ուզում եմ շատերին ասել, որ ավականիներից
հինգնել, չեն կարող պատասխանատվություն կրել Վարդան Ղուկասյանի հայհոյանքի համար։ Հասկանում եք, դա առաջին է, երկրորդը Վարդան Ղուկասյանը երբ հայհոյում է, պետք է մի հատ հասկանալ հայհոյանքից զատ ինչ է անում Վարդան Ղուկասյանը, ինչքան օգուտ է տալիս ամեն օր իր եթերներում, իր ուղիղ եթերներում, հիմա արդեն բացվել է նոր ծրագիր, Երևանն է խոսում, որ առավոտյան է հեռարձակվում, Վարդան Ղուկասյանը լուծում է ոչ միայն Երևանցու, այլ նաև ամբողջ Հայաստանի բնակիչների, քաղաքացիների խնդիրները։ Ծավալուն աշխատանք է կատարում, իսկ ինչու դա չի նկատվում։ Ես ուզում եմ հասկանալ, միայն հայհոյանքն է նկատվում, իսկ այն կատարած ծավալուն աշխատանքները, որը պարոն Ղուկասյանը չքնելով, չարտանալով, նույնպես զրկվելով իր կենցաղից, որին ինքը սովոր է եղել տարնշանակ, այժմ ամեն րոպե լուծում է քաղաքացու բողոքը, լուսում է քաղաքացուն, գնում է հետքերով, լուծում է, այո, գուցե կոպիտ, բայց եթե չլիներ կոպտությունը, արդյոք լուծում կստանար այդ գլոբալ հարցերը։ Միլիոնավոր դոլարներ կվերադառնա այն պետ բյուջե, կլուծվեր աղավնոյում մարդկանց տուն հատկացնելու հարցը, երբ դա տվեց Վարդան Ղուկասյանը տվեց։ Ինչու են մոռանում արձանների խնդիրները, որը լուծեց Վարդան Ղուկասյանը։ Տարբեր հարցեր, որոնք լուծեց Վարդան Ղուկասյանը, դա չի նկատվում, նկատվում է միանգամից, որ հայհոյում է։ Իսկ քանի մարդու անուն տան, որ չի հայհոյում և խոսում է ահա Վասիկ Քանզի Վասնզիով, բայց ձեռքերը արյունոտ են։ Ամեն դեպքում հիմա դուք պատասխանատվություն կրում եք, թե չեք կրում այն ամենի համար, ինչ ասում է Վարդան Ղուկասյանը, որտեղ սա այնքան շահարկվեց ձեր ավականի ինտերվելուց հետո, հա, կապված ձեր խմբակցության և Վարդան Ղուկասյան անձի հետ։ Ի վերջո, որտեղ է այդ կարմիր գիծը և մինչև որտեղ եք դուք միասին համակարծիք և տարակարծիք։ Տեսեք, մենք աշխատում ենք միասին, Վարդան Ղուկասյանը մեր խմբակցության պատվավոր նախագահն է։ Եվ Վարդան Ղուկասյանը կարող է զանգահարել ավականիներից ցանկացածին և ասել, որ այսինչ հասցեում կա ապօրինի շինություն, այսինչ հասցեում գտնվող դպրոցը գտնվում է ծայրահեղ վատ վիճակում, որպես ավականի շտաբ հասեք դեպքի վայր, լուսաբանեք, հասկանանք ինչով կարող ենք օգնել քաղաքացուն։ Բայց որ Վարդան Ղուկասյանը խոսում է, հայհոյում է, գիտեք ինչ, անգամ ծնողը իր երեխայի կամ երեխան ծնողի համար պատասխանատվություն չի կրում, կարծում եմ պատասխանեցի ձեզ։ Եվ կարծում ես պատասխանը շատերին պետք է դաս լինի կամ շատերի համար պետք է լինի պատասխան վերջնական, որ ոչ մեկ ոչ մեկի արածի համար պատասխանատվություն, գիտեք, անգամ մեծ ֆրակցիաներում, երբ 20 և ավելի ավականիներ են, իրենք իրենց համար պատասխանատվություն չեն կրում։ Դավաճաններ են, չէ՞, մենք բոլորովին վերջերս տեսանք, ինչպես են Տիգրան Ավինյանին դավաճանում հենց իր ֆրակցիայից կամ իր կազմակերպած այդ բանից, նիստից։ Ինքը կրում է պատասխանատվություն բոլորի համար։ Իհարկե, ձայնագրությունը նկատի ունեմ։ Ու նմանատիպ բազում հարցեր։ Ես ցանկանում եմ, որ նախ առաջին հերթին, եթե խոսքը դրան հասավ, միան նաև ասեմ, որ Տիգրան Ավինյանը շատ լավ կանի, որ տեսնի ով է իր ներսի դավաճանը։ Ոչ թե դավաճաններ մանգա ուրիշ ֆրակցիաներում, այլ տեսնի ով է ներսի դավաճան, ով իր հետ հաց է կիսում գուցե, ով իր հետ ճանապարհ է անցնում քաղաքական, բայց դուրս է տալիս ինֆորմացիա լրագրողներին։ Ավելի լավ է այդ հարցում, գոնե մեր մեջ, մեր ֆրակցիայում չկա դավաճան։ Օդում կախված լարվածությունը դեռ շարունակվում է քաղաքապետարանում ձեր գնահատմամբ, և արդյոք համակերպվեցիք, այսպես ասած, դիրքավորվել, հա, ընդդիմադիր, իշխանություն և այլն։ Տեսեք, մենք խնդիր չունենք համակերպվելու, մեզ ընտրել է 22,000-ից ավել երևանցի, և իրենք թող համակերպվեն այն մտքի հետ, որ մենք այլևս այնտեղ ենք և աշխատելու ենք և վերահսկելու ենք նաև նրանց աշխատանքը։ Թող իրենք համակերպեն այդ մտքեր, որովհետև մենք չենք աշխատում ինչպես այլ կուսակցությունները կամ ֆրակցիաները, ովքեր ձայն գողացան, հա, հենց թեկուզ Անդրանիկ Թևանյանի կուսակցությունը, թեկուզ Հայկ Մարությանի կուսակցությունը, իրենք գնացին ընտրություններին, խոստացան ընտրողին, որ մենք գալիս ենք, փրկենք Երևանը, բարձրացնենք ձեր խնդիրները, մենք գալիս ենք, աշխատենք, աշխատենք։ Երևանը չէ, Հայաստանը փրկելու էին գալիս իշխանապողության մի ամբողջ։ Իշխանապողություն, բայց մինչև իշխանապողության հասնելը մի հատ եկեք հասկանանք քաղաքապետարանում ինչ է կանում, Երևանում ինչ է կանում։ Ես ուզում եմ տվյալներ, ես ուզում եմ տվյալներ իմ գործընկերներից, Թևանյան, Անդրանիկի ավականու անդամներից ուզում եմ 1.5 ամիս է անցել, ես ուզում եմ տեսնեմ հաշվետվությունը, իրենք կարող են ինձ ներկայացնել, ես ներկայացնում եմ։
Ինչ է կարել դուք այս մեկ ամսվա ընթացքում։ Մենք լուծել ենք բենզալցակայաների հարցերը, որոնք ապօրինի էին եղել եւ Բաքու անմիջապես բնակելի շենքի տարածքում, հենց անմիջապես, որը կարող էր վտանգի ենթարկել քաղաքացիների կյանքը, դրանք են ապամոնտաժվել։ Մենք լուծել ենք լույսերի հարցը, որ տարիներ ի վեր տվյալ տարածքում լուսավորում չի եղել, մենք այդ լույսերի հարցն ենք լուծել։ Մենք լուծել ենք բավականին շատ կարևոր մեծ փոսերի հարցեր, որոնք անմիջապես մեր ահազանգից, մեր բարձրաձայնած խնդրից հետո լուծվել են։ Մենք ուրեմն Օրբելի հատվածում այդ կոյուղաջրերի հարցն ենք լուծել անմիջապես։ Մենք Չարբախում լույսերի հետ կապված նույնպես հարց ենք լուծել, Մալաթե Սեբաստիան հատվածում եմ հարց լուծել։ Դպրոցները դուք տեսել եք հավանաբար, թե դպրոցները ինչ վիճակում են, որ անձամբ ես եմ այցելել եւ բարձրաձայնել խնդիրը, այժմ ուրեմն դիմումով դիմել ենք քաղաքապետին, որ քաղաքապետը ընդհացք տա։ Ընդհանուր առմամբ ուրեմն 36 դիմում ենք ներկայացրել քաղաքապետարան, արդեն հաշվի առեք, որ մեկ ամիս է ինչ մենք աշխատում ենք, եւ այդ 36 դիմումից 5 պատասխան այլևս մենք ունենք, եւ շարունակում ենք դեռ դիմումներ ներկայացնել, հարցերը բարձրացնել, որը չի եղել դիմումի տեսքով, որը եղել է անմիջապես ավականին զանգատվել թղապետին եւ թղապետը անմիջապես տվելա լուծում հարցին։ Իդեպ ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր այն թղապետերին, ովքեր անմիջապես արձագանքել են մեր բարձրաձայնած խնդրին եւ լուծում են տվել։ Ստացվում է փաստորեն երկխոսությունը, իշխանություն, ընդդիմություն, այսպես ասած։ Այո, ես իսկապես ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր այդ թղապետերին, ովքեր աշխատում են, լսում են ավականուն, լսում են քաղաքացուն եւ հարցին լուծում են տալու։ Գիտեք ինչ, մենք չենք գնացել թշնամանք առաջացնելու, մենք չենք գնացել կռվի, մենք գնացել ենք աշխատելու, եւ եթե թղապետը աշխատում է, ես ինչու պետք է չհայտնեմ իմ շնորհակալությունը տվյալ թղապետին։ Հիմա որպեսզի անվանական չդիմեմ, բոլոր այդ թղապետերը, ովքեր հիմա ես դիտում եմ եւ գիտեմ, որ հանրային ձայն կուսակցության ավականին դիմել է, որը որևիցե հարցով, իրենք լուծել են այդ հարցը, իմ շնորհակալությունը անմիջապես ուղված է նրան։ Տեսեք, տևական ժամանակ եւ առ այսօր, հա, որոշ շրջանակներ շարունակում են ձեզ մեղադրել, որ Տիգրան Ավինյանը անկասավ քաղաքապետ։ Սրան բազմիցս անդրադարձել եք, սակայն այդուհանդերձ, հա, այսօր այս իշխանության, որը քաղաքում ձևավորվել է, իրական ընդդիմությունը ով է քաղաքապետանում։ Եկեք ես ձեզ այդ հարցը տամ, որպես լրագրողը լրագրողին, ըստ ձեզ ով է, պարզ չէ, որ մենք ենք։ Տեսեք, Անդրանիկ Թևանյանից սկսեք։ Անդրանիկ Թևանյանը ընդհանրապես ոչ մի նիստի չեն մասնակցում, ոչ մի քննարկման։ Ես ֆինանսավարկային հանձնաժողովի անդամ եմ եւ 2 օր առաջ եղավ նիստ քննարկում, նույնպես չկային իր ավականիները։ Հայկ Մարությանը բոյկոտեցին, եկան նիստին, ինչպես տեսակ, դուրս եկան նիստից եւ այլն։ Այսինքն դուք այդ մանդատը, ուզում եմ հասկանամ, վերցրել եք բոյկոտելու համար, վերցրել եք չաշխատելու համար, ուզում եմ հասկանամ իմաստը մանդատը վերցնելու։ Կամ եթե դուք այդքան ազնիվ եք, ասելեմ եւ կկրկնեմ, գայք ինձ այդ հավասար մերժեիք, ինձ այդ հավասար մերժեիք Տիգրան Ավինյանին, ոչ թե այս նման կեր բոյկոտելով և պատասխանատվությունը գցելով հանրային ձայնի վրա, դուք ձեզ լավ զգայեք։ Փաստորեն հույս ունենալ, որ ընդդիմադիր խմբակցությունները կարող են համախմբել եւ ինչ որ փուլում իմպիչմենտ, այսպես ասած, հայտարել Տիգրան Ավինյանին, նման հույսեր դժվար չէ։ Տեսեք, Վարդան Ղուկասյանը բազմից իր եթերներում առաջարկեց, ասեց եկեք համախմբենք և լուծում գտնենք այս հարցին։ Ոչ մեկ դուրս չեկավ Վարդան Ղուկասյանի հետ կապի, ոչ մեկ չխոսեց։ Վարդան Ղուկասյանը ընդ որում առաջարկում էր բաց կապ, այսինքն որ այդ կապը լինի ուղիղ եթերով եւ հասանելի լրագրողներին եւ քաղաքացիներին, ընտրողներին։ Ոչ Հայկ Մարությանը, ոչ Անդրանիկ Թևանյանը եւ ոչ էլ մյուս կուսակցությունը չեկան։ Հանրապետություն կուսակցությունն ինչ արեց։ Ամբողջ ընթացքում բղավեց եւ աղաղակեց, որ ինքը միակ ընդդիմադիր ուժն է եւ ինքը եկել է եւ այլն։ Անմիջապես հետո կոալիցիա կազմեց։ Լավ, իրենք չեն համաչում։ Բայց տեսեք, հանրապետություն կուսակցության անունը այդքան չհոլովեց, ինչքան հանրային ժողովը։ Շնորհակալ եմ ձեզ դիտարկման համար։ Ես շնորհակալ եմ ձեզ դիտ։ Իսկ ինչու չհոլովեց։ Այսինքն
Ինչ է ստացվում, անդրողը ակնկալում էր, որ հանրապետություն կուսակցությունը պետք է միևնույն է կոալիցիա կազմեր եւ հարմարվել էր այդ մտքի հետ։ Իսկ հանրային ձայնով կոալիցիա չկազմեց, բայց ինչ որ հարցերում փորձում են մեղադրել։ Ինչու՞ չէ, ինչու՞ դա, ինչու՞ բոլորի համար նորմալ ընկալվեց։ Ինչու՞ ոչ մի լրագրող, ոչ մի հասարակական գործիչ, ոչ մի քաղաքացի չի ասում հանրապետություն կուսակցություն ջան։ Բայց ես տվել եի որպես ընդդիմադիր կուսակցության ին վստահությունը։ Դու խափեցիր ինձ։ Հասկանում եք ինչու՞ն է խնդիրը։ Անընդհատ մեղադրել հանրային ձայնին մի բանի մեջ, որը հանրային ձայնը չի արել, աններել է, ես ձեզ կրկնում եմ, մեկ ամսվա մեջ ես պահանջում եմ, ես իմ գործընկերներից, որոնց չեմ համարում թշնամի, ես պարզապես ասում եմ, տվեք ինձ ձեր հաշվետվությունը, ինչ է կարել, քանի դիմում բողոք եք ներկայացրել քաղաքապետարան, քանի հարց եք լուծել անգամ ոչ դիմում բողոքներով, այլ պարզապես քաղաքապետերի հետ աշխատելով, զանգելով, գնալ դեպքի վայրը հասնել, նկարելով, ցույց տվեք ինձ, ես ցույց եմ տալիս իմ արածը, ցույց տվեք ձեր արդյունքը, մեկ ամիս անցել է, հո ասելով չի։ Իսկ նախընտրական քարոզարշավի ժամանակ հիմնական խնդիրը տրանսպորտներ աղբահանությունը եւ այլն եւ այլն։ Հիմա դուք նշեցիք բազում խնդիրներ, որոնց մեջ դեռ տրանսպորտն ու աղբահանությունը անգամ չկար։ Իրականում որոնք են հիմնական թիրախային խնդիրները, որոնք այսօր կան։ Հիմնական թիրախային խնդիրները այստեղ գալիս է բակերի, ուրեմն, այո, տրանսպորտը եւ աղբահանությունը նույնպես դեռ խնդրի մեջ են, որ մենք պատրաստում ենք դեռ արդեն մենք մշակում ենք ծրագրեր, պետք է ներկայանանք ուրեմն խոսքով, հանդես գանք նիստերի ժամանակ եւ կատարենք մեր առաջարկությունը։ Իսկ ինչ վերաբերում է այն ընթացիկ խնդիրներին, որը քաղաքում է տիրում, դա ասֆալտապատումն է, դա կանաչապատումն է, դա ուրեմն ապօրինի շինություններն են, որոնց թղթեր ենք մենք հավաքում, արդեն հասկանանք, բազում խնդիրներով լցված քաղաք, որ ես կրկնում եմ, կարծես 30 տարի ոչ մեկ ոչինչ չի արել եւ շարունակում են չանել։ Նույն հենց ԿՊ կուսակցության ավականու անդամները ի՞նչ են անում։ Ի՞նչ են անում ամբողջ այս մեկ ամսվա ընթացքում։ Բազում խնդիրներ, կոյուղաջրերը, լուսավորությունը, չգիտեմ, ասֆալտապատումը, որն ասեմ ձեզ, ախր որն ասեմ, դուք չեք պատի, այս ամբողջ տետրը ինձ մոտ, որ հիմա ես բերել եմ, ամբողջը բողոքներ են։ Եվ գիշերվա ժամը 3-ին էլ կարող է քաղաքացին ինչ որ բան նկարել, փոստ, մեծ փոստ, որը կարող է մարդուն այդ գիշերով կյանքին, մեքենային վտանգ սպառնա, հա, լինի վթարների պատճառ եւ այլն։ Նկարում ուղարկում են, ասում են Տիկին Սարգսյան, խնդրում ենք, մեր հույսը դուք եք, լուծեք այս հարցը։ Եղել են մարդիկ, որոնց հարցել եմ, իսկ դուք ո՞ւմ եք ընտրել ընտրություններին։ Ասել են Հայկ Մարությանին։ Ասել եմ, իսկ ինչու Հայկ Մարությանի ավականուն չեք դիմում այս խնդրով։ Մենք չենք հավատում, մեր հույսը դուք եք։ Ես ազնվությամբ եմ ասում ձեզ, ես ինքս նման պատասխան ստացել եմ քաղաքացուց։ Ասում եք ավականին ոչինչ չի անում իշխանության, բայց արեցին ճող երթմնակալության արարողություն մի քանի միլիոն դրամների, այս ճողությունները մենք մեզ կարող ենք թույլ տալ։ Ոչ, չենք կարող թույլ տալ։ Չենք կարող թույլ տալ, որովհետև մենք երկրում ունենք շատ ավելի լրջագույն խնդիրները եւ գումարները ծախսելու վայրեր։ Մենք իրավունք չունենք այժմ մեզ նման ճողություն թույլ տալ։ Անկախ նաեւ այդ գումարը կա թե չկա, ծախսելու տեղ ավելի շատ կա։ Մենք չունենք սպորտ դպրոցներ կահավորված, մենք չունենք մշակույթի տներ կահավորված, մենք ոչինչ չունենք։ Այս խնդիրները մինչև լուծելուց հետո գուցե իրենց թույլ տային այդ ճոխությունը, բայց հիմա ես դա չեմ համարում։ Ի դեպ ասեմ, մենք ներկա չենք եղել մեր ֆրակցիայով այդ արարողությանը, եւ արդեն մամուլից եւ իրենց տված հաշվետվությունից ենք տեղեկանում, թե ինչ մեծ գումարներ են ծախսվել, որին իհարկե մենք դեմ ենք։ Մենք դեմ ենք դրան։ Ես կարծում եմ առաջին հերթին պետք է լուծել ծերանոցների հարցերը, որը ես եղել եմ։ Համար 1 տուն ինտերնատ ծերանոցում եմ եղել, ամբողջ վերանորոգման կարիք ունի։ 70 համարի դպրոցը, որը գտնվում է Սարի թաղում, ես կարծում եմ դուք տեսել եք այդ նկարները, 52 թվականին հանձնված դպրոցը մինչ օրս չի վերանորոգվել։ Ես կարծում եմ այդ գումարները կարելի է ծախսել ավելի նպատակային։ Ո՞ն ասեմ ձեզ։ Ավինյանը այս ամեն ինչին արձագանքում է պատշաճ, գոնե այսպես ասած որպես քաղաքապետ կարող եք համարել այս պահին, որ անում է իր գործառույթները, թե այն ամենայնիվ դժգոհություններ ունեք։ Պետք է ասեմ, որ անում է։
որոշակի օրեն անում են, որովհետև մեկամիս ենք աշխատում ենք միասին եւ անմիջական կապ չենք ունենում, բայց երբ գրությունը գնում է, պատասխանը գալիս է, այսինքն հետևողական են։ Պարզապես լարվածությունը, այո, կա, լարվածությունը բնականաբար կա եւ հարվածներ են սպասում ձեզնից։ Իհարկե, իհարկե, մենք այն կուրսակցությունը չենք, որ պարզապես մանդատը վերցնենք եւ նստենք, մենք իսկապես աշխատանք ենք անում եւ տարիներով, ինչպես նաեւ թեկուզ հենց Ավինյանի չկատարած աշխատանքը ցույց ենք տալիս իրենց, իհարկե հարվածներ են սպասում, լարվածություն կա, իրենք ունեն լարվածություն մեր հանդեպ, որովհետև իսկապես մենք ընդդիմադիր կուսակցություն ենք եւ մենք չենք գնացել զուտ մանդատ զբաղեցնելու կամ աթոռ զբաղեցնելու համար, մենք գնացել ենք աշխատելու եւ այդ մեկ ամսվա մեր աշխատանքային արդյունքները վառ ապացույցեն խոսքերիս։ Ավականին որպես այդպիսին մեծ աշխատավարձներ չի ստանում, ձեզ պետք էր այս ամբողջ խնդիրների տակ, այսպես ասած, բերի տակ մտնել։ Ավելին ասեմ, ավականին ընդհանրապես աշխատավարձ չի ստանում, ստանում է 75,000 սահմանված փոխհատուցում զուտ տրանսպորտի համար նախատեսված, իսկ ինչու չանենք, բա մեր քաղաքը, չէ, մեր Երևանը, ես ինքս հին երևանցի եմ, իմ պապերը հին Երևան, մենք ապրել ենք Կրիվոյում, այդպես էր կոչվում այդ թաղը, իսկ ինչի ես պետք է աչքս փակեմ իմ ամեն մի քաղաքի համար, ամեն քաղաքի այն խնդրի վրա, որը ինձ ցավը պատճառում։ Գոնե հիմա ես ունեմ այդ հնարավորությունը հարցը լուծելու արդեն պաշտոնական մակարդակով, մինչ այդ եթե արել եմ որպես լրագրող կամ որպես երևանցի, հիմա արդեն գոնե ես ինքս եմ լուծում տալիս հարցերին։ Ասեմ ինչու, որպեսզի չթիրախավորվեք ձեր գործընկերների կողմից, ընկերների կողմից, հանրության որոշ շրջանակների կողմից։ Գիտեք, այո, բայց կգա ժամանակը, որ բոլորը կհասկանան, որ դու վատ գործ չես անում, հակառակը պետք է շնորհակալություն հայտնեն։ Մի տեսակ անշնորհակալ գործի է նմանվում ես ամեն ինչը, բայց չէ որ ես դա անում եմ իմ երկրի համար, իմ Երևանի համար դեռևս, երբ կգնամ ազգային ժողով, նաև կանեմ իմ երկրի համար։ Իսկ գիտեք ինչ, եթե ես վախենայի թիրախավորումից, հաստատ չէի մտնի այս կուսակցություն։ Դե ասեմ, ես կուսակցական չեմ, բայց ես աշխատում եմ այս կուսակցության հետ եւ բոլոր ինձ հարազատ մարդիկ են, բոլորը, բոլորն են աշխատում, թե ֆրակցիայի ղեկավարը Վահան Ավագյան, թե Վահե Եսայան, թե Անուշ Գինոսյան, թե Անյուշը, թե ես, անգամ մեր վարորդը Սենիկ Մուրադյանը հավասար աշխատանք է կատարում, մեր փորձագետը Արտակը հավասար աշխատանք, այսինքն անունները որ տալիս եմ, ընդամենը 7 հոգի ենք ամբողջ աշխատակազմ, այդ որպես փորձագետ, որպես բոլորս հավասար աշխատանք են կատարում, մեկը չի ասում քաղշինն է իմը, մյուսը չի ասում կրթությունն է իմը, բոլորս աշխատում ենք։ Ես ինքս այդ հարվածները եւ ընկերների կողմից եւ շատերի կողմից, որ այժմ հետս չեն խոսում, ես ինքս կրում եմ ամեն րոպե, ամեն րոպե ես այդ հարվածը իմ ուսերին տանելով հասկանում եմ, որ կգա օրը, որ կհասկանամ, որ իսկապես հանրային ձայն կուսակցությունը եւ 5 հոգի ավականին աշխատում է ի նպաստ ժողովրդի, ի նպաստ իր ընտրողի, նաեւ չընտրողի համար, որովհետեւ երբ որ մենք փակում ենք որևիցե մեծ փոս կամ լուսավորում ենք անցկացնում, չենք ասում միայն մեր ընտրողը պիտի այնտեղով քայլի, անգամ հայտ մարության ընտրողն է այդ ամենից օգտվում։ Տևական ժամանակ ձեզ նաև, այսպես ասած, մեղադրում էին, քննադատում էին, թե հն գործարքի մեջ է մտնում իշխանության հետ եւ այլն եւ այլն, այդ թեմաները կարծես թե Վարդան Ղուկասյանը փակեց։ Կգա ինչ-որ մի փուլ, որ դուք կպահանջեք Տիգրան Ավինյանի հրաժարականը։ Դա կախված է Տիգրան Ավինյանի աշխատանքից։ Տիգրան Ավինյանը կաշխատի, իսկ ես ինչի պետք է դեմ լինեմ։ Այսինքն ինչի պետք է ես դեմ լինեմ, եթե ես տեսնեմ մարդը աշխատում է, ապա ես միայն ուրախ եմ դրա համար, իսկ եթե Տիգրան Ավինյանը չաշխատի, ինձ համար միայն է, դա Տիգրան Ավինյան է, դա Պողոս Պետրոսյանն է, եթե չի աշխատում, իհարկե ես ամեն ինչ կանեմ, բայց ես չեմ գնացել այնտեղ Տիգրան Ավինյանի սիրուն աչքերի համար, բոլորով ինձ աշխատանք են պահանջում եւ թող ինքն էլ աշխատանք պահանջի ինձանից, ես համաձայն եմ այդ ամենին, կառուցողական, բայց եթե չաշխատի, իհարկե պիտի պահանջեմ, միանշանակ։ Քաղաքապետանի կադրերի հետ կապված ինչ կասեք, բնականաբար Ավինյանը հիմա փորձելու է, այսպես ասած, ավինյանաֆիկացնել այդ կադրերը,
Արդյոք ամեն մեկը իր տեղում է, թե ոչ? Մեկ ամիս ինչ աշխատում եմ այնտեղ և շատ հաճախ չի ստացվում է, որ շաբաթը 4 անգամ եմ լինում կամ 3 անգամ եմ լինում քաղաքապետարանում, առիթ չեմ ունենում շփվել կադրերի հետ, բայց եթե համեմատականով անցկացնեմ, ձեզ անկեղծ ասեմ, որ եթե առաջ ես զանգով կարողանում էի ճշտել, ասենք տվյալ դպրոցում քանի աշակերտ է սովորում, հիմա մի տեսակ այնպես, որ չեն ասում դիմումով դիմեք, գրավոր դիմեք, կպատասխանենք, այսինքն ամեն դեպքում բարդությունների առաջ կանգնել եմ, ես ձեզ անկեղծ եմ ասում, մեզ այսպես գրկաբաց չէին սպասում, էլի ամեն դեպքում հա բարդացնում են մեր աշխատանքը, բայց մենք համար տեսակ ենք և այո, կսպասենք 5 օր եւս աշխատանքային և ես կստանամ ամեն դեպքում իմ ցանկացած հարցի պատասխանը։ Նաև ձեր կուսակցությունը դատախազություն է դիմել մի շարք տարբեր հարցերով, սրանց արդյունքներում ավելի մեծ ինչ-որ աղմկոտ բացահայտումներ սպասվում են։ Սպասվում են և ես ձեզ որպես լրատվական անպայման այդ մասին կտեղեկացնեմ, եթե կցանկանաք դուք էլ կարող եք տպագրել ձեր թերթերում և կայքերում, սպասվում են, մի քիչ ամպերեք թող ամեն ինչ իր հերթով կգնա և անպայման դա մենք կբարձրաձայնենք, անպայման, սպասվում են ամեն ինչ։ Իդեպ ձեր ավականու անդամներից Արտակ Գալստյանը, ով նաև ցուցակի առաջին համարն էր, առ այս պահը մանդատը վայր չի դրել, ինչ կարգավիճակ է ի վերջո նա ունենալու և ինչ կասեք ընդհանրապես նրա շուրջ ստեղծած իրավիճակի մասին։ Տեսեք, Արտակ Գալստյանը այժմ քաղբանտարկյալ է, որքան էլ որ շատերը վախենում են այդ բառից և չեն կիրառում, Արտակ Գալստյանը այժմ գտնվում է Նուբարաշենում և չի պատրաստվում իր մանդատը վայր դնել, որովհետև այնուհանդերձ մենք սպասում ենք պարոն Գալստյանի վերադարձին, ով իսկապես իր ներկայությամբ քաղաքապետարանում շատ մեծ փոփոխություններ կկատարի և լուրջ աշխատանք կկատարի։ Կարծես մի տեսակ լարվածություն է առաջացնում իրենց մոտ Արտակ Գալստյանի անուն ազգանունը և ես չեմ կարող ոչ մի կերպ բացատրել, թե ինչու մինչ այժմ Արտակ Գալստյանը ազատության մեջ չէ։ Մարդ, ով իր հերթին բավականին մեծ օգնություն է ցույց տվել քաղաքացիներին, այսինքն այս ամբողջ ընթացքում Արտակ Գալստյանը անվճար փաստաբանական ծառայություն է մատուցել 44 օրյա պատերազմի մասնակիցներին, անապահով ընտանիքներին և մարդկանց, ովքեր գումար չեն ունեցել, դիմել են Արտակ Գալստյան իր գրասենյակով, աշխատողներով, անվճար մարդկանց մատուցել է այդ փաստաբանական ծառայությունները և այժմ պատրաստ են նույնպես շարունակել իր աշխատանքը, բայց հնարավորություն չունի, քանի որ գտնվում է անազատության մեջ, չի պատրաստվում մանդատը դնել, մնացած հարցերում Աստված առաջ դուրս գա և այս ամենը ավարտվի, այս մղձավանջը ավարտվի, գուցե ինքը պատասխանի ձեր մնացած բոլոր հարցերին, թե ինչու ստացվեց այսպես, ինչու Արտակ Գալստյանին ձերբակալեցին, կուսակցության 11 անդամներին ձերբակալեցին, նրա որդուն, այս շարքը մինչև ուր է գնալու։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Ես եմ շնորհակալ շատ։